Արցախի արտաքին գործերի նախարարությունը խստագույնս դատապարտում է հուլիսի 10-ին ադրբեջանական իշխանությունների կողմից Ադրբեջանում հավատարմագրված օտարերկրյա դիվանագիտական առաքելությունների աշխատակիցների այցի կազմակերպումը Արցախի հանրապետության օկուպացված տարածքներ, այդ թվում քաղաք Շուշի։ Պաշտոնական Ստեփանակերտը հայտարարում է, որ Ադրբեջանի ներկայիս ապօրինի իրողություններն օրինականացնելու փորձերը նշանակում են նաև սանձազերծված պատերազմի միջազգային ահաբեկիչների հետ համագործակցության, միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի խախտման և ռազմական հանցագործությունների արդարացում։ Ուժի սպառնալիքի կամ կիրառման արդյունքում ձեռք բերված ոչ մի տարածքային նվաճում չպետք է ճանաչվի օրինական։ Մեղրի համայնքի նախկին ղեկավար Հայաստան Դաշինքի ընտրական ցուցակի 17-րդ համար Մխիթար Զաքարյանին համայնքի ղեկավարի տեղակալին և գլխավոր մասնագետին մեղադրանքներ են առաջադրվել պաշտոնական լիազորություններն անցնելու և պաշտոնական կեղծիք կատարելու մեջ, այս մասին հայտնում է քննչական կոմիտեն։ Հիշեցնենք, որ Զաքարյանը կալանավորվել է 2 ամսով։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը այսօրվա ասուլիսին խոսել է կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանի հետ աշխատանքի մասին և ասել է, որ առաջարկներ կարող է ներկայացնել և հրապարակայինորեն և պաշտոնական նամակագրությամբ։ Նա անդրադարձել է նաև սահմանազատման խնդրին և ասել, որ ներկա պայմաններում չի կարելի իրականացնել դա։ Մարդու իրավունքների պաշտպանը հայտնել է, որ ադրբեջանական զինծառայողները փոխել են Մեղրիի գետի Զվարագետ վտակի հունը, այնայլևս չի միախառնվում գետին, այդ պատճառով օգոստոսից սկսած Նռնաձոր, Շվանիձոր, Ալվանք գյուղերում լուրջ խնդիրներ են առաջանում կապված խմելու և ոռոգման ջրի հասանելիության հետ։ Թաթոյանը նաև նշել է, որ Հայաստանում պաշտոնյաններ կան, որ իրենց հայտարարություններով պարզապես նվերներ են մատուցում ադրբեջանական իշխանություններին խախտումները ցույց տալու հարցում։ Կառավարությունը 3 հավանություն է տվել մի նախագծի, որի ընդունման դեպքում բարձրանալու են պղնձի մոլիբդենի խտանյութերի արտահանումից գանձվող գումարները։ Այսօր տեղի ունեցած հանրային քննարկման ժամանակ Հայաստանի հանքագործների և մետալուրգների միության ներկայացուցիչ Մանվել Եղիազարյանը նշել է, որ հարկային բեռը կարող է վնասների հանգեցնել։ Տնտեսագետ Հայկ Ասվանյանն էլ նշել է, որ նախագիծը խնդրահարույց է և հույս է հայտնել, որ խորհրդարանում այն կփոփոխվի։ Մոսկվայում ներգաղթյալների միջև զանգվածային ծեցկրտուք է գրանցվել տարբեր գնահատականներով, ծեցկրտուքին 50-ից 200 մարդ է մասնակցել։ Ռուսական լրատվամիջոցները հայտնում են, որ դեպքը տեղի ունեցել ուզբեկների և ղրղեզների միջև, նրանց մի մասը ձերբակալվել է կան տուժածներ։ Իրաքում Նասիրիա քաղաքում 50 մարդ է մահացել կորոնավիրուսով վարակված հիվանդների համար նախատեսված հիվանդանոցում բռնկված հրդեհի ժամանակ։